պարոն Նամիջանյան, ես ընդհանրապես ոչինչ չեմ խեղաթյուրել, ասել եմ բառացի հետևյալը, որ որոշումը Սերժ Սարգսյանին տվյալ առանձնատունը հատկացնելու չեղարկվել է հեղափոխական գործընթացներին զուգընթաց, փաստ է։ Եվ այո, ընդունում եմ, այո, ես գիտեմ, որ 2018 թվականի ապրիլի 19-ին, երբ որ Երևանի և Հանրապետության փողոցներում բանը բանից անցել էր և փաստացի Սերժ Սարգսյանը կորցրել էր իշխանությունը դե ֆակտո, այո, Սերժ Սարգսյանը իր առաջին և միակ կառավարության նիստում որպես վարչապետ հայտնեց, որ ինքը հրաժարվում է, որ ինքը կողմ է եղել որոշմանը, բայց հրաժարվում է, որտեղ դե սխալ է, որովհետև նա վարչապետ է, և հանձնարարեց նախագիծ պատրաստել որոշումը չեղարկելու, ու ի դեպ կրկին ըստ մամուլի այդ որոշումը չհասցրեց կառավարության նիստը ընդունել, որովհետև դա միակ կառավարության նիստն էր Սերժ Սարգսյանի վարած, և դա հետագայում տեղի ունեցավ։ Պարոն Մինասյան, ես իրականպես դրվագը ես հիշեցի, ես չէի հիշի, որովհետև չեմ կարծում, որ շատ կարևոր դրվագ է, բայց ինչու հիշեցի, որովհետև կարծում եմ, և ես ես այս բառը կօգտագործեմ, ինձ թույլ կտամ օգտագործել, որովհետև դուք նույնպես ձեզ թույլ տվեցիք օգտագործել, կարծում եմ, ձեր խոսքերը կառավարական առանձնատունը զինծառայողներին հատկացնելու պոպուլիզմ, ինչու, որովհետև երբ որ օրինակ քաղաքական գործիչը կամ քաղաքական ուժը տեսնում է խնդիր նշյալ զինծառայողների, զինծառայողներին ինչ-որ բան ապահովելու, նա առաջարկում է ինչ-որ լուծում, բայց ինչպես ստացվեց, որ դուք բոլոր հիպոթետիկ լուծումներից հենց որոշեցիք խոսել կառավարական առանձնատան մասին, կարծում եմ պատճառը ակնհայտ է, որովհետև դա կհնչի հետևյալ կերպ մամուլում, այս իշխանությունները փաստորեն չեն ուզում պատերազմում տուժած զինծառայողներին որևէ բանում ապահովեն, փոխանակ իրենք նստած են իրենց կառավարական առանձնատներում և իրենք չեն ուզում ոչինչ անել, սա մաքուր պոպուլիզմ է, բայց եթե դուք այսպես եք վարվում, ուրեմն ես էլ կհիշեցնեմ, որ այն ժամանակ նախարար եղած Արծիվ Մինասյանը 2016 թվականի ապրիլյան պատերազմից 2 տարի հետո կառավարության նիստին չի առարկել և հաստատել է որոշում, որով կառավարական առանձնատան մի առանձնատուն, այսինքն այդ, որովհետև դա կոմպլեքս է, նվիրաբերվում էր Սերժ Սարգսյանին, վերջ սա է փաստը, ի դեպ հանուն արդարության և ի պաշտպանություն Արծիվ Մինասյանի, պետք է ասեմ, որ հաջորդ կառավարության անդամ լինելու ժամանակ Արծիվ Մինասյանը չեղարկողմ է եղել այդ որոշման չեղարկման, այնպես որ այդքան էլ վատ չէ ամեն ինչ, և ի դեպ երբ որ հնչում է փաստարկ, որ ես կրկնեմ հատուկ ձեզ համար, պարոն Մինասյան, Սերժ Սարգսյանը ապրիլի 19-ի նիստին, իր առաջին և միակ կառավարության նիստին, որտեղ ինքը վարչապետ էր, ասեց, որ ինքը պատրաստվում է հրաժարվել, հանձնարարեց պատրաստել նախագիծ, բայց կրկին, ըստ մամուլի, կարող եմ հղումը ձեզ ուղարկել, հետագայում արդեն Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելուց 1 թե 2 օր առաջ հարցում էր ուղարկել կառավարություն և ասել են, որ դեռ ֆորմալ առումով որոշումը ընդունված չէ, բայց սա դետալ է, կարող չէ, այո, ընդունում եմ, Սերժ Սարգսյանը ապրիլի 19-ին ասել է դա, հա, ստորագրած չէր, և հաջորդը, երբ որ ասում եք, ամեն անգամ, երբ որ հնչում է, որ Նիկոլ Փաշինյանը անվանվում է երկրի ղեկավար, հղում է արվում սամարադրության և ասում է չէ, նա երկրի ղեկավարը չէ, երկրի ղեկավարը նախագահն է, հա, ընդունում են ֆորմալ տեսանկյունից, այո, բայց եկեք ընդունենք, որ գլուխն է, այո, բայց ասենք պարզա չէ, որ պարլամենտական երկրներում փաստացի երկրի ղեկավար համարվում են վարչապետեր, ասենք Անգելա Մերկելը, Բորիս Ջոնսոնը, Նիկոլ Փաշինյանը եւ այլն, եւ կարծում եմ դուք նույնպես այս անվանությունը ընդունում եք, որովհետեւ հակառակ դեպքում դուք վերջին ամիսներին ոչ թե Նիկոլ Փաշինյանի հրաժարական ամեն օր կպահանջեիք, այլ Արմեն Սարգսյանի, եւ բոլոր իրադարձությունների պատասխանատուն կհամարեիք ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ Արմեն Սարգսյանին, հետեւաբար կարծում եմ այստեղ պոլեմիկայի կարիք չկա, և անվտանգության վերաբերյալ, արդեն
մեկ շաբաթից ավել մենք աշխատում ենք այս խորհրդանում, գրեթե ամեն օր հնչում են դժգոհություններ, ինչու է այսպես ուժեղացված անվտանգությունը, ինչու են հսկում, ինչու են անվտանգության աշխատակիցները շատ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, էլի սիրելի ընդդիմադիր գործընկերներ, ձեզ դա ինչով է խանգարում, էլի։ Այսինքն ես կարծում եմ, որ դուք չեք նախապատրաստում ոչինչ, չեք պատրաստվում ոչ մի բան անել, ոչները կպնդեն, որ ձեր քաղաքական թիմերը այդպիսի անցյալ էլ չունեն, ոչները չեն պնդի, բայց ոչները կպնդեն, խնդիրը ո՞նա, չեմ հասկանում, լուրջ խնդրում եմ, բացատրեք ինձ, ո՞նա խնդիրը, ասենք ազգային ժողովի դահլիճ եք մտնում, ստուգում են, ո՞նա խնդիրը, դժվարությունը ո՞նա, եթե որևէ բան այդպիսի ձեր մտքով չի անցնում, եւ եթե այդպիսի խնդիր չկա, բողոքի իմաստը ո՞նա, մի շաբաթ համարյա ամեն օր խոսում ենք դրա մասին։ Չէ, լավ չի, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, լավ չի, որ բոլորս հանգիստ նստած ենք, որևէ խնդիր ես չեմ տեսնում, դե, այո, ներողություն, պարոն Մինասյան, մինչև 1999 թվականի հոկտեմբերի 27-ը պատգամավորներ բոլոր, եւ իշխանական, եւ ընդդիմադիր, շատ հարմարավետ մտնում, դուրս էին գալիս, բայց այդ հարմարավետությունը շատ մեծ գին ունեցավ, հիմա եկեք մի փոքր ոչինչ այդ մեկ վարկյանը զոհենք, որպեսզի չզոհենք մարդկանց։ Շնորհակալություն, շնորհակալություն, դա լինելու է այս մարդկանց օրոք, ապա խորապես սխալվում ենք, սա աքսիոմատիկ ճշմարտություն է, փորձ հազար անգամ ցույց է տվել, եթե մենք կարծում ենք, որ դեմարկացիայի ու դելիմիտացիայի սահմանագծման եւ սահմանազատման որևէ մի կետ կարող է լինել Հայաստանի օգտին, նույնպես խորապես սխալվում ենք եւ մնում ենք միամտության հավատին։ Ես ուրիշ բանի մասին չեմ խոսում, չեմ էլ ուզում շեղվել, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել մի միտք, ներեցում, որ ասել է պատմահայրը եւ որով մենք ամբողջ աշխարհին մեր իմաստնությունը ներկայացրել ենք, սահման քաջած զեն յուրյած, որքան հատանի այնքան ունի, հիմա այս 3 տարում մենք ունենք հետեւյալ նմանատիպ արտահայտությունը, սահման թրքած, քայլ սապոգած, որքան հատանի այնքան ունի, դե արդեն հատացել է, եկել է ասել մի տեղ, եւ եթե հիմա սահմանագծվի Հայաստանի ինքնիշխան տարածքից, մենք նվիրաբերում ենք, մի ելք կա սրանց հեռացումը եւ մի ճանապարհ կա միավորումը, ոչ թե այն կոչով, թե եկեք միացեք մեզ, այլ եկեք միավորվենք, եւ ձայն հարինած մտավորականների խորհուրդը որոշել է, միավորվում է բոլոր նրանց, մի կողմ դնելով ինքնուրույն մտածելու մեր պարծենկոտությունը, մեր ծրագրերի ավելի հավակնոտությունը, մեր ծրագրերի ավելի իրատեսականությունը, բոլորը թողնում ենք մի կողմ եւ միավորվում ենք ում հետ, բոլոր նրանց, ովքեր այս առաջի կետին համաձայն են, սրանք պիտի հեռանան իշխանությունից ու վերջ, ուրիշ կետ գոյություն չունի, հիմա եթե ես պայման եմ դնում, որ այսինչ հկն չպիտի գա, այսինչ կուսակցությունը չպիտի գա, այսինչ, չգիտեմ, կառույցը չպիտի գա, ում հետ եմ միավորվում, բոլոր կուսակցությունները, որոնք այս առաջի կետի հետ համաձայն են, բոլոր հկները, որոնք այս առաջին կետի հետ համաձայն են, բոլոր անհատները, որոնք այս կետի հետ համաձայն են, եւ եթե անկեղծ են, ուրեմն գալու են միավորվել, միավորվելու առանց եկեք ինձ հետ միավորվելու պահանջի, այլ եկեք միավորվենք պահանջով, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն